խոսքը վերաբերվում է ցանկին, ինչի հենց Դավիթ Արղամանյանին, եթե ցանկի մասին է խոսքը գնում, մի քանի դատավորների մասին է ուրեմն խոսվել, ինչի ականատեսը ես եղա, որովհետև փոքր թղթիկ էր, որի մեջ մի քանի դատավորների անուններ էր, եւ առաջինը բաց էին թողել, այդ բժիշկան դրված էր իր անունը շուրջ։ Հիմա ստացվում է, որ դատավորը նույնիսկ այն հարցին չի առաջացել, թե ինչպես է ստացվում, որ խափանմիջոցի երկարացման միջնորդության ժամանակ է նորից ինքը եղել հերթապա դատավոր։ Մերժել է երկրորդ հիմքն եմ ներկայացրել, որ եղել է քաղաքական իրավախորդատու, քաղաքական հայացքներով հանդես է եկել ժամանակին եւ կոչ արեցի, որ իր հայացքները նախկին դատարանների վերաբերյալ, երբ վերջինս քննադատաբար այդպես հնչեցրել է, որ նախկին իշխանությունների հետ սերտաճած են եղել, ինչը ես սկսում եմ, եղել են դատավորներ, եղել են եւ մնում են այդ դատավորները որպես այդպիսին, ապա ասացի, որ մնացեք ձեր նախկին դիրքորոշումներին եւ հիմա դուք էլ եք կիսել այս իշխանության քաղաքական հայացքները, այս քաղաքական գործը մի քննեք։ Հերացա, միանշանակ գալու եմ մերժելու, որովհետեւ մեկ անգամ չէ, որ ես հիմքով մենք իրեն ինքնաբացարկենք այն։ Բայց բոլոր դեպքերում մենք չենք կարող չբարձրաձայնել այս հարցերը, որովհետեւ դրանք տեղ են ունենալու միանշանակ եվրոպական դատարանի մեկնարկ։ Եվ նա այս այն դատավորն է, որը դատարանների շրջապատման օրը, եթե չեմ սխալվում, դատարանների հասցեներն էր Facebook-ով տարածել, որպեսզի այսպես կոչված ակտիվիստները գնան եւ շրջափակեին դատարանները, այսինքն իր նախաձեռնությամբ նաեւ օկտոբեր էր լինում Նիկոլ Փաշինյանի իշխանությունը։ Տեսեք, ինքը եղել է այդ ժամանակ փաստաբան եւ ունեցել է քաղաքական հայացքներ։ Խնդիր չեմ տեսնում, նորմալ է, բայց եթե եկել է արդեն դատարան, որպես այդպեսին արբիտր է եւ քննում է մի գործ, որ Իսագուլյանի հայտարարությունները ուղղակիորեն կապված են Նիկոլ Փաշինյանի հետ, կապված 48 միլիոնի մակունցի, այդվում Վլադիմիր Կարապետյանի, Քյարամյանի հետ կապված, ինքը այս գործը չպետք է քննի, հավատարիմ մնալով իր սկզբունքներին, որոնք նախկինում որպես փաստաբան հայտարարել։ Պարոն Իսագուլյանը այսօր ելույթ ունեցավ։ Դեռ ոչ, ելույթ չի ունեցել, միայն շատ կարճ փորձեց առարկություններ ներկայացնել, իհարկե պարզաբանեցինք, որ դեռ ինքնաբացարկի հարց է քննարկվում, բացացվեց վերջինիս կողմից բարձրաձայնվեց այնպիսի հարց, որ իր ասուլիսի ժամանակ դրված անունները հերթով անջատվում են եւ պարբերաբար առանձին քրեական գործեր են հարուցվում, որպեսզի ամեն անգամ ասեմ, որ ինքը խափանմիջոց է խախտել, նորից է մեղադրվում նոր առարկի մեջ։ Իհարկե այդ առարկությունը հիմա կհնչեցնի, երբ որ դատարանը վերադառնա, ինչը շատ տեղին է, այո, ստացվում է, որ մենք մի հատ արեստական տպավորություն ենք ստացում, որ Իսագուլյանը պարբերաբար սուտ մատնություններ է անում։ Միշտ կարելի էր ամբողջը հավաքել մի քրեական գործի մեջ եւ ներկայացնել Իսագուլյանին եւ հասկանայինք հիմնավոր կասկածները կապրային թե չէ, ոչ թե սենց կտրտել, բերել հասցնել այս դատարանների օրով, երբ արտակարգ դատարանների մակարդակ ունի այս դատարանը, եւ ստացվում է, որ հիմա իբրև թե Իսագուլյանը ստորագրություն չի հեռանալու խափանմիջոցը խախտել։ Փաստորեն եւս 2 ամսվա մասին է խոսքը խափանում։ Եվ հիմա չեմ ուզում իհարկե առարկություններ հնչեցնել, քանի դեռ դատարանում չեմ հնչեցնել, բայց ասելիքներ ունեմ։ Հիմա միջնորդությունը ներկայացրել եք նորից հերացքի փորձակցական։ Այո, այո, միջնորդությունը ներկայացրել երկրորդ անգամ արդեն, հերացել է փորձակցական։ Երրորդ միջնորդություն դնելու, ոչ, արդեն կնվելու է։ Ստացության կքննարկենք։ Ես նաև բարձրաձայնել եմ այն հարցը, որ ինքը պարտականություն ունի որպես դատարան հիմնավոր կասկածը յուրաքանչյուր միջնորդության ժամանակ քննարկելու։ Մենք հիմա մասնակցում ենք ձևական դատավարության։ Չեմ պատկերացնում, որ դատարանը ինքը իր որոշումը վերացնելու է, վերաքննություն է անելու, այսինքն եթե գտել է, որ հիմնավոր կասկած կա, եւ Ռուսաստանի Դաշնության հատուկ ծառայություններին է Իսագուլյանը դիմել, հիմա բան չի փոխվում։ Դրա համար ասի մեզ մի զրկեք պաշտպանության իրավունքից, հեռացեք, թող քննի այլ դատավոր։ Իսկ հետաքրքիր այդ ցանկը, որ տեսա, ասացիք մի քանի դատավորներ կան, բայց հենց Արղամանյանի անվան դիմաց էր այդ նշանը դրվել։ Մյուս դատավորների մասին ինչ կարծիք եք, կարծոք հնարավոր է, օրինակ, մեկ այլ դատավորի մակարդելու դեպքում դատականի ստայլ երկնեն։ Կա ողջամիտ ենթադրություններ, որ այլ դատավորի կազմում մեկ այլ ճակատագիրեր ունենալու պարոն Սագուլյանին այս հարցը անազատության, դրա համար էլ չգիտես ինչի համընկնում է, թե պայմանավորվում են, թե հատուկ, ես չեմ հասկանում, ինչպես է ստացվում, որ նույն դատավորը անդրադառնա հերթապահում է, երբ որ մեր հարցը պետք է քննարկվի։ Այսպես ասած, սպասերով աշխատում են Դավիթ Արղամանյան, Տիգրան Սիմոնյան, Դավիթ Արղամանյան, Տիգրան Սիմոնյան։ Տենց է ստացվում, այսինքն մեզ զրկում են պաշտպանության իրավունքից, սա Եվրոպական դատարանի նախաձեռնային իրավունքն է։
հստակ նախադեպ ունեցող իրավիճակ է։ Որ մենք հիմա ձևական դատավարություններով սպառում ենք, որպեսզի դիմենք, ցավում են, որ Հայաստանի Հանրապետությունում հույս չենք ունենալու եւ դիմելու են։ Արդյոք օգտվելով ասեմ, որ ես նաեւ բողոք եմ ներկայացրել մեղադրյալ ներգրավելու որոշման դեմ Սույն դատարանում, որը էլ հիմա կգրվելու է 3 հազար չունեմ։ Այդ թվում նաեւ ԱԾ-ի կողմից հարուցված քրեական գործի վերաբերյալ որոշման դեմ կրկին բողոք եմ ներկայացրել, կրկին իրեն եմ ակագրվելու։ Այսինքն, եթե դրանք էլ իրեն ակագրվեց, հետաքրքիր է դառնում, թե այդ ինչպես է նորից այդ բոլորքայքմա ժամանակ լինելու ինքը հերթապատակը։ Իսկ այս գործով դժողներ կան։ Ոչ, Վլադիմիր Կարապետյան ունենք դժող, իսկ մնացած դրվագներով ոչ Արգիշտիկի Արամյանն է դժող, ոչ Նիկոլ Փաշինյանն է դժող, ոչ Մակունցն է դժող, նրանք ունեն ՎԿ կարգավիճակ, ինչը մարտավարական առումով ամսի 21-ին այդ հարցերը բարձրացել է։ Վլադիմիր Կարապետյանն ներկայացել է դատարան։ Ոչ։ Դեռ միջդատական վարույթի փուլում ենք, ինքը ընդամենը դիմում է գրել Արգիշտիկի Արամյանին, ասել է, ին վերաբերյալ Իսագուլյանը արել է հայտարարություններ, ստուգեք, միջդեռ եթե սուտ մատնության մասին է խոսքը գնում, անձը պետք է դիմաց լինել եւ պետությունը պետք է վարույթ նախաձեռնել։ Քրեական գործ հարուցելը Վլադիմիր Կարապետյանի մասով ոչ թե պետք է գրվեր, որ որոշումը ցանոթացվում է Վլադիմիր Կարապետյանին, այլ պետք է լիներ Իսագուլյանին։ Այս արդեն փաստ է, որ Իսագուլյանը չի դիմելա որևէ մարմնի ազգային անվտանգության ծառայությանը։ Արեստական Վլադիմիր Կարապետյանը դիմում է տվել, չգիտես ինչի, Արգիշտի Քյարամյանին, չգիտեմ ինչպես հայտնվել է ԱԾ-ում, ԱԾ-ն թեթև վարույթ է նախաձեռնել, հարցեր է տվել ընդամենը, արել է պետական դավաճանության մակարդակ ունեցող գործողություններ, թե չես արել, Վլադիմիր Կարապետյանը հերքել է, որոշել է որ վերջ։ Հաճը կարելի է, հա, մերժել։ Հա, մենք չենք էլ ասում, որ եղել է պետական դավաճանություն, եթե ասեինք, ապա փաստարկված էինք ասելու, պարոն Սագուլյանը գիտի ինչ է ասում, երբ է ասում, ինչ փաստերի արգայության պարագայում, ոնց է ասում, որտեղ է ասում։ Վլադիմիր Կարապետյանի մասով ընդհանրապես գնահատողական դատողություններ է արել, բաց աղբյուրներից օգտվել, ոչ ավելի։ Այլ մեկ այլ բան է 48 միլիոնի մասով, երբ ունենք ՎԿ Անդրանիկ Հովանեսյանը, ով ականատես ՎԿ է, ես արդեն կարողանում եմ դա հայտարարել, որտեղ վերջինս Հայելի ակումբում հստակ հարցազրույցի ժամանակ հայտարարություն արեց։ Մենք նաև վերջինս դատակոչենք այդ դրվագներով, ու կհասկանանք ինչ է տեղի ունեցել։ Դրա համար նրան արտաքսել են երկրից։ Այո։ Չէ, թույլ չեն տալիս, եթե հիմնավոր պատճառաբանություններ չկա պետության կողմից, թե ինչի անձը չպետք է ազատ տեղաշարժվի եւ կրկին կոնվենցիոն իրավունքները տվյալ սուբյեկտի խախտվում։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։